Նախին հատաճը, որը թռել է 37 տարի, ունի 18,800 ժամ թռիչքային ժամ, եղել է հրահանգիչ, եղել է ինսպեկտոր, էլ ինչ կարող եմ ասել, թռել է համարյա բոլոր հայկական տիպերի վրա։ Խնդիրը արդեն 2006 թվականից է դրված, նախին օդաչուները և ավիացիայի աշխատողները, որոնք աշխատելով ստացել են առողջական վնասներ և ստանում էին վնասի առողջության պատճառած վնասի փոխհատուցումներ։ Բայց 2004 թվականին Ռոբերտ Քոչարյանի նախագահության օրոք հայկական ավիաուղիները 2004 թվականի ապրիլի 12-ին դարձան սնանք։ Սնանկության մեջ, քանի որ կար ակտիվներ, մեր փոխհատուցումները էլի տալիս էին։ Բայց ակտիվները, որ քչացան, փոխհատուցումները չեն կարող տալ, և սնանկությունը մինչև օրս փակ չի։ Ինչի, որովհետև ըստ 92 թվականի գործող օրենքի, 1992 թվական նոյեմբերի 15-ի գործող օրենքի, եթե սնանկության ակտիվները չեն բավարարում, ուրեմն պետությունը պետք է վերցնի իր վրա։ Բայց ես ասացի, 2004 թվականի ապրիլի 12-ին հայկական աղաղանը դարձավ սնանք, իսկ հուլիսի 28-ին կառավարությունը որոշում ընդունեց Դավիթ Հարությունյանի օգնությամբ, որ այդ պունկտը հանել։ Այսինքն խախտեց սահմանադրության 42 հոդվածը, որ օրենքները, որոնք վատարացնում են մարդկանց վիճակը, հետադարձ ուժ չունեն, առհամարեցին, ու մինչև հիմա մենք առհամարված ենք, ինչի որ սնանկությունն են փակում, որովհետև մենք գնացինք Եվրոդատարան մի քանի անգամ, մենք գնացինք ստեղ սահմանադրական դատարան, որոշ տեղերի պատասխան դուք սնանկությունում եք, ձեր հարցը մենք չենք կարող լուծել։ Այսինքն դա իրենց համար պատճառ է սնանկությունը, որովհետև սնանկությունը ինչ կա, որ մի հատ ակտիվ, որը իրանց գներով, այսօր դա գինչ ունի 6 միլիոն դրամ, եթե ակտիվները չեն փակում պարտատերերի գումարները, սնանկության 105 հոդվածը ասում է հանձնել պետությանը ու փակվել, բայց 2008 թվականից չեն հանձնում, ոչ մի քայլ չի կատարվում, հիմա հույսներս նոր կառավարության վրա է, տեսնենք ինչ կլինի։ Բացի այստեղ հավաքվելուց որևէ գրավոր դիմում ինչ-որ մեկին դիմել եք։ 2006 թվականից մենք միշտ ստեղ ենք եղել ժամը 10-ին, հետո գնացել ենք Բաղրամյան 26, մեզ բոլոր տեղերը ճանաչում են, բոլոր տեղերը մեզ խաբել են, անընդհատ, փափուկ վարձը դրելով, հեսա, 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 բայց ինչքան հեսա, երբ որ մնացել ենք 45 հոգի, մահացան մարդիկ, գնացին, ինչի, որովհետև չեք տալի ոչ մի բան, բայց մարդիկ աշխատել են, չէ, օդ են բարձացել, ձեզ բոլորին անվնաս տարել տեղ են հասցրել, այսօր մարդիկ ինչի պիտի հասնեն այս վիճակի, չգիտեմ ոնց կլինի, սպասում ենք նորից, պիտի պայքարենք ընդքան, ինչ մի բանի հասնենք։ Այժմ իշխանություններից որևէ մեկը երբևէ արձագանքել է, թե դեռ այստեղ եք միշտ պայքարում ու դեռ արձագանք չեք ստացել։ Բոլոր սրիկաներն էլ չեն արձանագրել, չեմ ուզում հիմա շատ կոպիտ բաներ ասեմ, ես համարում եմ այն ղեկավարությունը, որ իրա ժողովրդին ոտնահարում է նրա իրա, մեր իրավունքները խախտել, ես ես ասել չի չէ սահմանադրության 42-ը, հետադարձ ուժ չունի, ես ասել եմ Եվրոդատարան ինձ ընդեղից գրել են, դուք սնանկություն եք ձեր, ես իրավունքս եմ ուզում, իմ իրավունքը հետ են տվել, սահմանադրական Գագիկ Հարությունյան հետ է տվել, չի ընդունել, ինչի մասին եք խոսում։